Նոր սերունդ մարդասիրական հասարակական կազմակերպությունը հավատարիմ մնալով իր որդեգրած սկզբունքներին Գյումրիում կազմակերպել է մի շարք միջոցառումներ։ Խաղաղության միջազգային օրվան նվիրված միջոցառումների շարքը մեկնարկեց ջազ ակումբում ֆիլմի դիտում քննարկումով։ Արվեստի մեջ լինելով փորձել եմ ասել, որ երբ որ դու ֆորմային, կեղծ ֆորմային հետևես, դու կարող ես որպես հեղինակ կորցնել քո անկեղծությունը։ Մենք ցանկանում ենք մեկ մասնիկ ունենանք, ներդրում ունենանք Գյումրի քաղաքում խաղաղության ծառազման, ինչպես նաև որ կառավարության եւ բոլորի ուշադրությունը ուղենք Գյումրու քաղաքին, որ Գյումրին կա, ապրում է եւ պետք է ապրի։ Նոր սերունդ մարդասիրական հասարակական կազմակերպության միջոցառումների նպատակն է արվեստի երաժշտության ստեղծագործական աշխատանքների միջոցով նպաստել խաղաղության պահպանման գաղափարի շուրջ մարդկանց միավորմանը։ Ֆիլմի դիտում քննարկումից հետո միջոցառումների շարքը շարունակվեց շոու ցուցահանդեսով, ներկայացվեց քաղաքի տարբեր գեղեցկության հարսանյաց եւ ծաղկի սրահների աշխատանքներ։ Գյումրի մա տեղի ունեցել նման միջոցառում, սա հիմնված էր նրանով, որ Մարիա քաղաքից կտրվելով ավելի ակտիվացնել Գյումրու երիտասարդների։ Նման կարգը երեկոները Գյումրի քաղաքում շատ-շատ է պետք մեր երիտասարդության համար, որպեսզի իրենք ըմբռնեն նոր ոճը, ոճափոխությունը եւ ընդանուր ոճը մոդայի տենդենսը։ Ցուցադրումը նայելուց հետո տեսնում են, որ տվյալ ոլորտները ներկայացնողները շատ մասնագիտացված են ու շատ բարձր պրոֆեսիոնալ մակարդակ են հասել, իսկ դրա մասին ինձ թվում է բնակչությունը այդքան էլ տեղյակ չի։ Շոու ցուցահանդեսն այսքանով չսահմանափակվեց անակնկալ եւս եղավ, կենտանի կատարմամբ հաճելի երկեր նվիրվեց ներկաներին։ Երիտասարդների ակտիվացման ուղղված միջոցառումների շարքը եզրափակվեց Շարլի հրապարակում խաղաղության քայլերտով։ Մասնակիցները խաղաղության միջազգային օրվան նվիրված կոչերով քայլերտն ավարտեցին Թատերական հրապարակում ֆլեշմոբով։ Նոր սերունդ մարդասիրական հասարակական կազմակերպության միջոցառումներն այսքանով չեն սահմանափակվում։ Առաջիկայում հասարակության հիմնախնդիրների լուծման ուղղված ծրագրեր եւ միջոցառումներ շատ ունեն։ Մարգարիտ Ամինասյան, Խաչատուր Գևորգյան, Ազդարար։